Մարդիկ արդեն ճար չեն տեսնում, մարդիկ չեն կարողանում հասկանալ ինչու այս համատաբար խաղաղ պայմաններում լքում են իրենց երկիրը։ Հարստություն անկանոն է կենտրոնացել, որ հարուստների համար այլևս իմաստ չունի բիզնես անել Հայաստանում։ Այս աղքատ երկիրը, որը միջազգային հանրությունում թվագրված է որպես օգնություն ստացող երկիր, իրականում արդեն տարեկան մինչև 1.5 միլիարդ կապիտալի արտահանում մեծ հարուստների միջոցով։ Իրենց կազմակերպությունում ոչ են տակացել, որը կծելու է, վնասել է, որը վնասում է ոչ միայն Հայաստանի ունասիրությունները, բացահայտումները, ռուսական իշխանությունների կողմից արած բացահայտումները գալիս են ապացուցելու։